Ընտրությունների առաջին ճակատում այս մարդիկ են։ Տեղամասային հանձնաժողովների անդամները քվեարկության օրն ու գիշերը պետք է այնպես աշխատեն, որ ընտրողները խնդիր չունենան։ Ամեն անգամ այս մարդիկ ջանք ու եռանդ չեն խնայում, որ երաշխավոր են մի գործընթաց, որի նպատակը ընտրությունների արդյունքների հանդեպ մարդկանց վստահության ամրապնդումն է։ Տեղամասային հանձնաժողովներում աշխատում են խորհրդարանական քաղաքական ուժերի ներկայացուցիչները, հմտություններին տիրապետելու համար սեղմ ժամանակ ունեն։ Մի քանի շաբաթում նրանք պետք է սովորեն գրանցել ընտրողներին, հաշվառել ձայները, ճիշտ օգտագործել թանաքը, վավերացնել քվեաթերթիկները և այլն։ Միջազգային հանրությունը հետևում է, որ այս ընտրություններն անցնեն ազատ և ժողովրդավարական պայմաններում։ Մի քանի օրից փետրվարի 15-ին դասընթացները կավարտվեն։ Այսօր արդեն կարող ենք փաստել, որ բավականին մեծ ակտիվություն է եղել այդ դասընթացներին մասնակցության առումով։ Անխոչնդոտ ընտրությունների համար հանձնաժողովականների դերն առանցքային է։ Նրանց նվիրումն ու անկողմնակալությունը պայմանավորում են ողջ գործընթացը։ Աննա Բալյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։